սկսեց մի արշավ, որը միտվածա բռնության զոհին դարձնել բռնություն կատարող, կամ բռնության զոհին դարձնել հիմնական մեղավոր, լավ ես ձեզ ասեմ։ Եվ այդ արշավը մեկնարկեց այդ օրը բարձր հրապարակային ամենաբարձր ամբիոնից, եւ այդ արշավը այսօր էլ չի կանգնել եւ մեծ թափ է հավաքում, եւ դրա մեջ կա խորքային մի հանգամանք։ Խորքային հանգամանքը կրկին քաղաքական է։ Որն է այդ հանգամանքը։ Խորթանում հնչած այլընտրանքային ընդդիմադիր քննադատական սուր խոսքը որակել որպես սադրանք, եւ նաեւ ասել, որ եթե դա սադրանք է, այսինքն առաջի քայլը ճանաչում ենք, որ դա որպես սադրանք, եւ երկրորդ քայլը ասում ենք, որ այդ ժամանակ կարելի է բռնություն կիրառել, եւ երրորդը, որ այդ բռնությունը արդարացված է։ Հետեաբար գալիս է դրա հետևանքներից, որոնք են հետևանքները, դա ալիքաձև ազդելու է Հայաստանում ընթացող բոլոր process-ների վրա, մարդկանց խոսքի ազատության, ընդդիմադիր խոսքի, ալտերնատիվ խոսքի, եւ այս առումով սա մի մեծ process-ի սկիզբ է։ Բայց դրանով նաեւ իշխանությունը դրեց իր վերջի սկիզբը, որովհետեւ այն իշխանությունը, որը որ բռնությունը արդարացնում է, ազատ խոսքի դեմ, այն էլ խորհրդանում, այդ իշխանությունը չի կարող լավ ապագա ունենալ։ Այս առումով մեր ակնկալիքը դա էր, օրեր անցան եւ քանի գնաց իրավիճակը բնականաբար ավելի սրվեց։ Այստեղ նաեւ ուզում եմ ասել, որ մեզ ամեն ինչ արել են, փորձեն արել, որ մեզ տեղափոխեն այն դաշտը, որը մերը չի։ Այսինքն սպառնալիքներ, ինչ որ իրավիճակներ, որոնք որ փորձ կանեն մեզ դուրս դնել օրենքից։ Մենք չենք մտնելու այդ դաշտի մեջ։ Բնականաբար մի սուարունից մարդիկ ենք, եւ տարբեր իրավիճակներում մենք էլ մեր միտեղ նյարդերը են տեղի տալիս, մյուս տեղը համբերության բաժակը լցվում, տարբեր տեղերում մենք նույնպես թույլ ենք տվել որոշակի վրիպակներ, որի համար մենք էլ ենք ցավում։ Բայց հարցը քաղաքական է, հարցի հիմքը քաղաքական է, հետեւաբար մյուս բոլոր շարքումները պետք է այս հարցի մեջից հանվի եւ զուտ քաղաքական հարցը քննարկվի իր քաղաքական եւ իրավական հետեւանքներով եւ նաեւ հիրաշիկներով, որ այլևս երբևէ խոսքի ընդդիմադիր ալտերնատիվ քննադատական սուր խոսքի նկատմամբ բռնություն չի գործադրվելու։ Քաղաքական հարցի տիրույթը ներմուծվել նաեւ անձնական բնույթի հարցեր, եւ նաեւ խորհրդանի ամբիոնը օգտագործվել է շահարկելու անձնական բնույթի հարցեր եւ սրբություններ, այդպես կձևակերպեմ ես, եւ դրանով փորձե արվում ամբողջ բուն իրողությունը քողարկել եւ արդարացնել են ինչ որ տեղի ունեցել։ Իսկ զբանը ուզում եմ ասել, որ որևէ մեկի սրբությանը ուղված որևէ ոտնձգություն մեր կողմից չկա, եթե որևէ հայտարարություն որևէ ձևով մեր կամ մեր հետևորդների հայտարարություններից նման կերպ է դիտարկվել, ես ներողություն եմ խնդրում։ Կապ չունի դա մոր հետ կապված, կապ չունի դա այլ սրբությունների հետ կապված։ Այսինքն այս հարցը, որը որ իշխանությունը փորձում է միախառնել քաղաքական process-ներին, մենք թույլ չենք տալու։ Այդ տարանջատելու ենք։ Եվ հիմա հետո գալու ենք հաջորդ հարցերին։ Բա պարոն վարչապետ, որ ելույթ էիք ունենում, դատապարտեցիք օրինակ մեջքից թիկունքից խփողներին։ Ոչ։ Դատապարտեցիք մեր վրա հարցակվողին։ Ոչ։ Օրեր են անցնում, սպառնալիքները քանի գնում թեժանում են, արդեն զինված սպառնալիքներ։ Դատապ ուրա վարչապետը, դատապարտել են, ինչ որ բան արել է այդ ուղությամբ։ Շառնակումա չանել։ Եվ այդ ամեն ինչը սրվում է։ Եվ ես տեսա արդեն ազատամարտիկներ են այս թեմաների մեջ խառնում, միտեղ նկատեցի, ինչ որ ազատամարտիկներ դատապարտում են ինձ, մեզ եւ այլն եւ այլն։ Մտովի հետ եմ գնում 2008-2009 թվական, եւ հիշում եմ, որ երբ որ ես այցելում էի Սասուն Միքայելյանին, այդ ազատամարտիկները Մանվել Գրիգորյանի հետ էին։ Նրանք այսօր ինձ դատապարտում են, իբր թե պաշտպանում են Սասուն Միքայելյանին, որը նրանց պաշտպանության կարիքը չունի այդ թվում մեզանից։ Ամեն դեպքում, ուզում եմ ես հստակ գծերը մենք ֆիքսենք, եւ նաեւ ասեմ, որ
չենք տրվելու այդ բաներին, որ մտնենք այդ դաշտերին, դաշտեր, որտեղ որ մեզ ամեն ձևով փորձում են տանել, ոնց որ, այսպես ասեմ, հաճեմս ասեմ, ծեցկեց, ոնց որ բռնություն կիրառվելուց հետո ամբյոն եմ բարձացել ու ասել եմ, խոսելու եմ, ու ասել եմ, որ քաղաքականը, սպասում ենք քաղաքական հետևանքների եւ գնահատականների, այդ առումով մեզանուն ոչինչ չի փոխվել, ամեն ինչ արվելու ամանիպուլացնել ժողովրդին, ջուրը պխտորել, որ ինչ որ ձևի մարսվի խորհրդանում տեղի ունեցած խուլիգանական հարձակումը մեր նկատմամբ, մենք դա որևէ պարագայում թույլ չենք տալու։